եմ։ Մեր քաղաքապետը ապրում է մի խաչ մերուկ ներքև։ Իշնենք իրանց տան մոտ, խնդրենք թող ինքը իշնի, եթե ինքը չի կարողանում ստեղա։ Մենք ուզում ենք իր հետ հանդիպենք, ուզում ենք ընդամենը իրան տեսնենք, տեսնենք, ասենք Հայկո ջան, մեր հարգանշան քաղաքապետ, դու ինչի համար ես անում, ես նորից եմ կրկնում բոլորի դեմը, ընդամենը ուզել ենք այս մի սեզոնը աշխատենք, մի սեզոն աշխատենք, մինչև նոյեմբեր դուք առաջարկում եք աշխատենք ինքներս նորմալ ապա մոնտաժենք, ոչ թե սարքենք այս ցիրկը, այսքան ժողովրդին կոտորենք, նույն ոստիկաններն էլ են վատանում, նոր քաղաքապետն էլ վատը զգում իրան, ինչի համար ասա, մենք ասեցինք թողեք այս սեզոնին աշխատենք, նոյեմբերին ինքներս քանդենք, ինքներս կանանչապատենք ու հանձնենք հանրությանը, դուք այդ փողերն է, որը որ ուզում եք տրամադրեք այսօր սա կանանչապատելու, տարեք անապահով ընտանիքներին տվեք, տուն իրանց համար կառուցեք վերջը վերջով, չգիտեմ, լիֆտերը սարքեք, ամեն օր մի հատ լիֆտ անգնում, մարդիկ են մահանում, ինչի համար ասա, մենք մեր միջոցներով կկանանչապատենք, դրանից ավելին ինչ եք ուզում դուք, ու մենք պահանջում ենք, նորից եմ ասում, ուզում ենք քաղաքապետը գա, մենք բոլորս, ամեն ստեղի կանգնած ժողովուրդը, չգիտեմ, ստեղի 80% կամ 70% իրան նեղությունը տվե, ընտրության ժամանակ դուց գա իր տնից, գնա հասնի ինչ-որ մի տեղ ու ընտրի իրան, մենք բոլորս մեզ այդ նեղությունը տվել ենք իրան ընտրելուց, ու մենք այսքան ժողովուրդը պահանջում է, որ ինքը մի հատ վեկանա գա ստեղ, մենք իրան տեսնենք, ընդհանրապես մենք դա ենք ուզում, ուզում ենք մի հատ ինքը գա, մենք չենք ուզում ոչ պարոն Մնացականյանի հետ խոսանք, ոչ ինչ-որ ուրիշ մարդկանց հետ խոսանք, մենք ուզում ենք տեսնենք միայն քաղաքապետին, Ղազարյանը, չէ՞ ձեր Ղազարյան Էլիզաբետ, ուզում եմ տեսնեմ քաղաքապետին, Տիկին Ղազարյան, ձեր ամուսնու և հորոբերման են, չէ՞ ընթարկե, ինչ վիճակ է հիմա, ազատ են արդեն, քանի որ ոստիկաները, երբ որ մենք այս կողմը ունենք հարակից տարածք, որը որ չի քանդվում, ես վատի զգումից գնում եմ այդտեղ, որ ջուր խմի, ոստիկանը ինձ չէր թողում, սկսեց ինձ բրդել, բնականաբար երբ որ ամուսինս ու հայրս իմ կողքներ, իրենք մոտեցան, որ թողեն ինձ անցնել, իրենք ինադու սարքեցին քաշքշուկ և պապայիս ու ամուսնուս տարան ոստիկանություն, դեր ոչ, բայց հեսա երևի կազատ է, հարցը դրանում չի, նորից եմ ասում, հարցը, ես էլ ունեմ վնասվածքներ, նայք, ունեմ վնասվածքներ, իմ վրա թքել էլա ոստիկանը, պրոստը ենք համսախ բոլորը նույն դեմքով են, ես չեմ կարա իրանց իշեմ, նույն շորերով չեմ կարա ասեմ, որ մեկն է, ու վերջը վերջով իմ մեջ այդքան տղամարդկություն կա, որ ես չգնամ ոչ մեկի վրա, ես չեմ ուզում գրեմ, բայց իրանք մեջ այդքան տղամարդկություն չեղավ, որ իրանք գնացին գրեցին մարդկանց վրա, մեկ ոստիկանին ոչ մեկ չի մեղադրում, ոստիկանը ստե կապ չունի, ինքը իր գործն է կատարում, պրոստը մենք ուզել ենք ստե հեղափոխություն լինի այս երկրում, սա է հեղափոխությունը, բոլոր հավատացեք, կարակ մեր ատմոսֆերայի սայտով նայք, բոլոր նոր ընտրակ, առավարությունը, ամբողջ օրը մեր սրճարանում էր, ու մենք չենք զղջում, նորից եմ ասում, լավ ենք արել, հեղափոխություն ենք արել, բայց թողեն մի քանի ամիս ընդամենը մարդիկ աշխատեն, ուրիշ բան մենք չենք ուզում։ Հիմա տեսեք, դուք կոնկրետ առաջարկ եք անում, և բացի դրանից պարոն Մնացականյանը երեք հանդիպումից հետո բոլորի դեպքում հարցը հնչեցնեմ, խոս տվեց, որ երկու օր ոչ մի գործողություն չի լինելու, պետք է մի անգամ է հանդիպեն, քննարկեն, ներկայացնեն քաղաքապետին, նոր ինչ-որ գործողություն արեն, բայց էլի ոչ մեկ իր խոսքը չպահեց, մենք առավոտ եկանք ու տեսանք, որ քանդում են, ու քանդում են խոսքի առաջինը մերն են քանդել։ Հիմա ո՞րն է երաշխիքը, որ ասենք նոյեմբեր ամսին այս պատմությունը չի կրկնվի, եթե քաղաքապետանը համաձայնվի նոյեմբեր մինչև հետադիր։ Ես պատրաստ եմ թուղթ ստորագրեմ, որ թո հիմա վերականգնեն իմ նավեսը, որը որ կտրտել են, տակը, այո, $25,000-անոց մենակ տակը շատրվանը տեղադրված, բոլորը տեսրեք այդ շատրվանը, մենակ ասենք վերևի կտորը, որ ամեն տարի փոխվում է կամ երկու տարի մեկ փոխվում է, բոլորը ասենք այս ոլորտի մեջ ինչ-որ մեկը կարա լինի, ումից կարող եք հարցնել, որ ամեն այդ նավեսը մեր վրա նստումը $10,000-ից $15,000, հիմա այդ նավեսը կտրել են, երկաթները կտրել են, շատրվանը ջարդված է, բացի այդ երեք գույքը տեղափոխելուց մեր ձիվաններն էլ են ջարդը,
կարակ մեր կողքի տարածքում գաք, բոլորդ նայեք, ջարդած դիվաները նկար են։ Երեկ ձեր գույքը ես միջանցքում էր, հա հիմա որտեղ է։ Ես արեք խնդրեցի իմ գույքը, քանի որ ես տեղ հարակից տարածք ունենք, խնդրեցի իմ գույքը ակուրատնի տեղափոխեն ընդե։ Դաժե այդ վաղ մարդիկ ուզեցան շոու կազմակերպեն, նրա համար որ ես ասում տեղափոխեք տը, իրան կանչում են բեռնատար, ուզում են իմ ապրանքը դնեն իրանց բեռնատար։ Չո ձեր միջոցներ տեղափոխվես, թե քաղաքապետարանի։ Չէ, իրան ձերքերով 3-4 հատ աշխատող իմ աշխատողների հետ տեղափոխան, բայց իրան կանչեն են բեռնատար, ուզում են դնեն իմ գույքը բեռնատարի մեջ։ Ես հարց եմ տալ, եթե ես ունեմ տարած կողքը, որը որ չի քանդվում, իմ ապրանքը դու ինչ իրավունքով ես դնում բեռնատարը տանում, ինչի համար ես տանում, շոու ես սարքում, ինչի համար այս ամեն ինչ, նորմալ, բոլորն են նորմալ մարդիկ են, բոլորս են նորմալ իրար կարանք հասկանում։ Ի վերջո մենք ընդհանրեն ուզում ենք մի քանի ամիս թողեն մենք աշխատենք, ու մենք ուզում ենք քաղաքապետը դուրս գա մեր 2-3 հարցի պատասխան, որոնն էս թե ցիվիլ մարդիկ են։ Խոսքի այս կաֆեն, ասենք իրենք 3 ախպերներով են աշխատում, ու քանի տարի աշխատում, մեկը փոխվորություն է անում, մեկը բարմենություն է անում, ես ամենուր տեմև այդ մարդիկ իրանք իրաց ձեռերով թե ջրում են, մաքրում են, ու այսօր եկել են իրաց քաշ են տալի պոլերով, տանում են խաղմաս։ Նորից եմ ասում, ես էլի կապրեմ, բայց դա լիքը մարդ կա, որ չի կարանալու ապրի, տարիքով մարդիկ կա, որ դուք ինքներդ գիտեք, դա հավաքարար, իրանք չեն կարողանալու աշխատել։ Եվ կխնդրեի հակադարձեք պարոն Մնացականյանի այս խոսքին, որ ինքը ասեց, որոշ սրճարանների սրճարաններ առաջարկել են, որ աշխատողներին ներգրավեն իրենց մոտ աշխատանքի դուրս մնացող, այսինքն Կասկադի սրճարանները, ասեց, որոշ մասերը պատրաստ են իրենց աշխատողներին, Կասկադի սրճարան իրենց հետ են կապել, ասում են, որ Կասկադից լիքը բնակիչներ կան, կարամ դաժե իմ ծանոթների ձերքը հոգու կանչեմ, մարդկանց նույն Կասկադի սրճարաններն էլ տհաճ, որտեղ մարդկանց պաձեզների դեմն է դրած, մարդը տոպրակներով ուզում է իր պաձեզով բարձրանա, ամանչում ատեյով անցնի, որտեղ սա հոգու աթոռ է շարած, բայց ատեինը չի խանգարում, բանը սա Անտաֆե կաֆեն չի խանգարում, որ 20 մետր տակը փորած է, բայց օպերայի կաֆեները, որը որ ոչ մեկի չի խանգարում, հավատացեք, այս շենքը մեր շենքն է, երբ որ այս շենքը սարքվում էր, ես չեմ ամաչում էդի ասելուց, այս շենքը երբ որ սարքվում էր, ստե մեր շոկով նարկամաների շպրիցեր է հավաքվել, մեր շոկով, ու հավատացեք բոլորը, որ նույնը լինելու է 15-20 օր հետո ստեղ, ու ոչ պարոն Մնացականյանը, ոչ մեր քաղաքապետը չի գալու, ոչ դրա մաքրությունը, նայ ոչ, այնտեղ սկսել են ինչ-որ գործեր, ինչ են արել, տեսել եք ինչ, վերել են ծառի կողքը շիբին են լցրեք արմիր գույնի, ու ասում են, որ իրանք Հոլանդիայից լանդշաֆտի դիզայներ են վերել, ուզում եք ես իրանց գծեմ, հավատացեք ես կարամ իրանցից լավ գծեմ, ու իրանցից լավ կանաչապատեմ, ու իրանցից լավ լանդշաֆտի դիզայն ստեղծեմ։ Եթե իրանք չեն կարողանում, թող թողեն, ես իմ միջոցներով դա կանեմ։ Վերջը մենք շատ բան չենք ուզել, ասել ենք թողեք միջև նոյեմբեր աշխատենք, մենք կանդենք, մեր միջոցներով կանաչապատենք ու հանձնենք հանրությանը։ Այդ փողերը, որը որ դուք պետք է այսօր դրա համար ծախսեք, տարեք անապահով ընտանիքների վրա ծախսեք, տներ սարքեք, անապահով ընտանիքներին, երեխեքին հիվանդ պահեք, հազար դուք ծերանոցները մտել եք, մեկը ցտեից, ես մտել եմ, ես ծերանոց ուտելիք եմ մարդկանց տարել, ու չեմ տվել, որ պրոստը բաժանեն, ամեն սենյակ մտել եմ, ամեն մեկին հատիկ-հատիկ բաժանել եմ, ստե երեխեք կան, որ Կոմիտասից իջել են, ասում են Լիզա քուրի քանդել են կաֆե, այդ երեխեքը 4 տարի է ես Մոսկվայից, որ վերադարձել եմ, ստեղ եմ ապրում, այդ երեխեքը 4 տարի է, օրը 2 անգամ հեսա իմ աշխատողները կանգնած, իրանք գալիս են խոհանոցից, ներս են մտնում, ու այս սրճարանում հաց են ուտում, իրանք բանը ապրում են հանրակացարանում, 7 երեխա են, ու այդ 7 երեխեն հատ-հատ գալիս է այս սրճարանում հաց է ուտում, ու ինչի համար, որ այսօր գան այդ սրճարանը քանդեն, կանաչ գոտի անեն, ինչ է լինելու այդ կանաչ գոտ, արդեն այսօր իմ նավեսը երբ որ քանդեցին, հիմա վտանգավոր է դրա տակում, արդեն վտանգավորը, որտեղ մարդիկ կանգնեն, արդեն ժողովուրդը մտել է, մեջի լամպոչկեքներ քանդում տանում, ինչի մասին է խոսք, ասում են ժողովրդով, այսինքն մեր Հայաստան քաղաքացիները մտել են մեր նավեսի տակ, ընդ էլ ֆիրմա լամպոչկեքն են քանդում արդեն տանում, ասում երեխեք ջան դուս եկեք, ես կառնեմ կտամ ձեզ այդ լամպոչկեքից, կմնաք այդ նավեսի տակ, սրա համար են անում, արդեն հիմա սպասում են բոլորը, որ ով է գնում տուն, այդ ռուբեկը կտրտեն,
տանեն կիլոյով ծախեն։ Ուտի տենա, դուք մնացեք գիշերը, ստե կտենաք։ Մի ամիս առաջ հենց դե մեր դեմը կլուբից մարդ դուս եկավ, դանակով ստե իրան խփեցին։ Մենք ենք դուս եկե օգնություն իրան ցույց տա։ Մի հատ ոստիկան ստեղ չկար կանգնած։ Ամեն օր ժամը 10-ին։ Ինչ դուք առաջարկում եք, որ հերթապահություն սահմանվի այստեղ ոստիկանները։ Ստե, ինչքան քաղաքում մեքենա կա, լավ մեքենա, օպերայում բանը ռալի են կազմակերպում։ Եկեք իրիկուն նկարեք, բա ուր են այդ վախ ոստիկանությունը, ուր է։ Թե ոստիկանությունը մենակ արա դուզ գա այն մարդկանց դեմ, ով որ հիմա եկել է իր գործի համար, է պաշտպանում իրան։ Ամոթ է պրոստը։ Ու վերջը վերջը մենք կողմ ենք, թո կանանչապատեն, թո թողեն 3-4 ամիս աշխատենք, հոկտեմբերին քանդեն, կանանչապատեն։ Հիմա իմ նավեսը թո բերեն բանանեն, վերականգնեն։ Տիկին Ղազարյան, եթե քաղաքապետանից այն ամենայնիվ չնայած թաղապետը պնդում է, որ այսպես իրենք շարունակելու են, բայց եթե քաղաքապետանից այսպես երկխոսության առաջարկ լինի, դուք ձեր առաջարկը կներկայացնեք, որ բայց մյուս սրճանատերերը համաձայն են այդ առաջարկը, մենք երեկել ենք մեր առաջարկը, եթե ասում են 25 թիվը մինչև աշխատեն 27-ը, իսկ դուք ավելի շուտ որը որ քանդել են, ես երեկել եմ ասել պարոն մնացած Ականյանին 100 անգամ իրան ասել եմ, նորից եմ ասում, եթե ինքդ էս ճիշտ մարդ ա, թո գնա իր սրճարանը քան, իր ռեստորանը քանդի, իր ռեստորանը քանդի ու կանանչապատի, ինչի ինքը պետք ա ունենա ռեստորան, վարձով տա Երևան Պանդոկին $15,000, իսկ ես չեմ կարա օպերայի տարածքում ունենամ սրճարան, ինչի համար։ Հիմա ես նոր ստեղի որոշ պաշտոնավոր մարդկանց հարց, ասում հեք վեսրե, դուք չգիտեք որ քանդվել, ասում իսկ այն վաղթ, որ մոտենային ձեզ ու առաջարկեին, ստեղ կաֆե սարքեք, դուք ասելու եք չէ պետք չի, չեմ ուզում, ասես դե որ ես ոստիկանությունում չաշխատեք ուզեի։ Ինչի մասին է խոսքը, լուբոյ ցանկացած մարդ ստեղ, որ իրան գային առաջարկեին, ասեին արի բարե լավի, այդ լուբոյ մարդը վեսնելու էր դա։ Դուք էլ եք վեսնելու, դուք է բոլորը, ում էլ ասեին գարի, ստեղ տարածք եմ տար, հիմա ցանկացած մարդու ասեմ, այս որ մեր տարածքը որ քանդել են, հիմա որ ասեն, եկեք դե կաֆե սարքեք, ով չի սարքելու, ասելու չէ ուզում եմ կանանչապատեն ժողովրդի համար, ամոթա, ով է տենց բան ասել, մի հոգի թո գա ինձ ասի, որ իրան տանց տե կաֆե, ինքը կանգնելու ասի, չէ ես ուզում եմ դե կանանչապատ տարածքը։ Շնորհակալություն։